Բացի դրանից տարածքային համաչափության մասկզբունքը հաշվի առնելով, արդեն մշակում ենք ծրագիր, որը լուծում է տալու այդ խնդիրը, և բացի դրանից այդ ծրագրի իրականքի կոչի լարմով ակնկալում ենք նաև ձեր մասնակցությունը, ձեր աջակցությունը, կանոնիկ շատ ավելի մեծ գլոբալ պրոյեկտ է, սաս ֆինանսական, մասնագիտական, մարդկային այդ բոլոր ռեսուրսները օգտագործելով։ Շնորհակալ եմ, պարոն նախագահ, նախ թույլ տվեք շնորհավորել ձեզ Արցախի նախագահի պաշտոնը ստանձնելու կապակցությամբ, ձեզ բեղուն գործունեություն եմ մաղթում, և այն օրակարգը, որը քննարկել ենք երեք դեռ աշխատանքային այցի ժամանակ, համարում եմ կենսական կարևորություն ունի Հայաստանի Հանրապետության, Արցախի Հանրապետության և մեր երկու հանրապետությունների բարենային անվտանգության հարցը կարգավորելու համար, և առաջիկայում ամենայն պատրաստականությամբ պատրաստ ենք ստանձնել այն կարևոր բեռը, որ միասին քննարկել ենք երեք, և այդ ուղղությամբ աշխատանքները օր առաջ պետք է սկսել։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել ձեր ընդունելության համար։ Մեծ արգոն նախագահ, հարգարժան պարոն Պապիկյան, հարգարժան գործընկերներ, ծրագրերը, որոնք ներկայացնելու եմ, նախագծման փուլում են գտնվում և առանցքային նշանակություն ունեն Արցախի Հանրապետության և Հայաստանի Հանրապետության տնտեսական զարգացման համար, և պարենային ապահովության խնդիրը, հաշվի առնելով վերջին շրջանում աշխարհում տեղի ունեցող տնտեսական գործընթացները, պարենային ապահովության խնդիրը մենք կարող ենք արդեն ձևակերպել պարենային անկախության խնդրի, և այս ծրագրերը էականորեն բարելավելու են պարենային անկախության մակարդակը Արցախի և Հայաստանի։ Դրանք հիմնականում 4-ն են, ընդհանուր այդ 4 ծրագրի արդյունքում 40,000 հեկտար անջրդի տարածքներ դառնալու են ոռոգովի, որտեղ ընդհանրապես ոռոգում չի եղել, իսկ մոտ 10,500 հեկտար անկայուն ոռոգվող տարածքները ապահովելու են կայուն ոռոգման ջրով։ 50,500 հեկտար գյուղատնտեսական նշանակության հողերից նախատեսվում է 10,000 հեկտար հիմնադրել նոր այգիներ, ինչի արդյունքում այգիների լրի պտղաբերության անցնելուց հետո ունենալու ենք տարեկան շուրջ 250,000 տոննա միրգ, իսկ մնացածը կօգտագործվի արդեն դաշտավարական նպատակներով 4 դաշտյա կամ 5 դաշտյա ցանքաշրջանառության կիրառմամբ հացահատիկային, յուղայտու, ընդեղեն և ձավարեղեն, ինչի արդյունքում մոտ 2.5 անգամ հնարավոր է ավելացնել բերքատվությունը։